պատրաստում ենք մեղրով և թռչնի կաթ, բայց խմորը պատրաստելու ենք խմարդու իդեալը, կսովի խմոր է լինում, որի մեջ նույնպես գնում է մեղր և շատ արագ է ստացվում, ընդհանուր թխելու ենք և խմորը բաժանենք երկու արդեն պատրաստի վիճակում խմորականի երկու մասի, մի մասի վրա փշունք ենք անելու, մյուսի վրա գլազուր. Ուրեմն, ես այստեղ կես պորցիա եմ անում, բայց կնշեմ մեկ պորցիայի չափերը. 6 ձու 2 բաժակ շաքարավազի հետ լավ կոգլի ենք անում, ավելացնում ենք 4 ճաշի գտալ կոնյակ, 6 ճաշի գտալ մեղր, 3 թեթև թեյ գտալ սոդա, մի պտղունց աղ և ավելացնում ենք 100 գրամ կարակ կամ 6 ճաշի գտալ բուսա յուղ և ավելացնում ենք վանիլին։ Այնուհետև ավելացնում ենք ալյորը 3.5 բաժակ և դնում ենք սառնարան մոտ կես ժամով, որպեսի հասկանանք խմորը պինդա թե ջրիկ, մեզ պետք է թթվասերի խտության, ոչ շատ թույլ, ոչ շատ պինդ։ Տապակը տաքացնում ենք ջեռոցի մեջ և տապակի հակառակ կողմում խմորը քսում ենք։ Շատ արագ է ստացվում, շատ հեշտ է դուրս գալիս խմորը, եթե արդեն խմորը հանելուց հետո զգում ենք, որ տապակը մի փոքր հովացել է, նորից տեղափոխում ենք ջեռոցը, որպեսզի տապակը տաքանա, նոր խմորը վրան տարածում ենք։ Այստեղ պատրաստում եմ նաև գլազուր, արդեն աշկաչափով չափերը, որքան կակաո, երկու այդքան շաքարավազ, կաթ և դնում ենք կրակին, որից հետո ավելացնում ենք մի փոքր բուսա յուղ, մեկ թեյ գտալ, կես թեյ գտալ կամ մեկ թեյ գտալ ավելացնում ենք մեղր և 50 գրամ, 50-ից մինչև 100 գրամ ավելացնում ենք կարակ և թողնում ենք հովանա։ Այստեղ շերտերին կսում ենք կրեմ, ես կսում եմ խտածրած կաթով կրեմ, դուք կարող եք եփած ծավառնույն կրեմ կսել, քանի որ ավելացած կրեմ ունեի, կսում եմ հենց խտածրած կաթով կրեմը, բայց այս խմորեղենի մեջ գնում է ծավառնույն եփած դասական կրեմը, դուք որոշեք ինչ կրեմով եք ուզում պատրաստել։ Զավարնոյ կրեմի համար 1 բաժակ շաքարավազին գնում է 1 դեսերտի գտալ օսլա, 2 դեսերտի գտալ լիք գտալներ ալյոր, վանիլին, ավելացնում ենք կաթ, 1 ձվի դեղնուց և արդեն դնում կրակին ու անընդհատ խառնում հատուկ հարմարանքի օգնությամբ, ես ունեմ իմ ալիքում, եթե կարողանաք գտնել վերջի տեղադրած վիդյոն էկլերի պատրաստման մեջ, նաև ցույց եմ տալիս ինչպես ենք պատրաստում եփովի կրեմը և ինչ հարմարանքի օգնությամբ ենք խառնում, որպես ընդհանրապես չկպչի և միասեր զանգված ստացվի։ Ասեմ, որ զավառնույն կրեմը կարող եք կաթով անել, կարող եք ջրով անել, տարբեր կերպ են անում, կարող եք ձվի դեղնուց ավելացնել, կարող եք չավելացնել, բայց որպեսի ավելի համեղ լինի, ավելացրեք կաթ, կարող եք մի փոքր ջուր անել և ձվի դեղնուց, բայց կարող եք ձվի դեղնուց չանել, դուք որոշեք։ Այստեղ փշրունքը արդեն կտրատած, կրտնակի օգնությամբ մարացրած, մաղի օգնությամբ ավելացնում եմ մեր խմորեղենին, այսպես շատ ավելի սիրուն տեսք հաստանում մաղի օգնությամբ, որ ավելացնում ենք և մյուս կեսի վրա էլ արդեն գլազուրն եմ անում։ Տապակին ուշադրություն մի դարձրեք, քանի որ այս խմորեղենը պատրաստել եմ ամանորին, ոչ մի տապակ չէր մնացել, միակ տապակը սա էր մնացել և սրա վրա եմ դրել, ճիշտ է ինքը
տեսքը շատ վատն է, բայց ինքը շատ լավն է, բարակ է տապակը ու իրա վրա շատ հեշտ է պատրաստել որոշակի խմորեղեններ, կան սովորական այն սև հարթ մակերես ունեցող մի փոքր ծանր հաստ տապակները, սա սովետական տապակ է, որը ինձ շատ լավ փրկում է։